Հաղթանակից հաղթանակից հետո որովհետև առաջի եւ երկրորդ տեղերը մենք հայերը զբաղեցրեցինք ես եւ ինգերս Արսենը Մարդիրոսյան եւ ինքանով հաջելի զգացողությունները որ հագարագորտնել այլ ազգի մեր հագարագորտ երկրից է եւ շատ կարգնա պատկվեց հաղթանակի զգացողությունը ավելի Ավելի արդահայտիչ էր։ Արտադրեցիք, որ Հայաստանի հիմնը լսի։ Դա։ Նվիրում ձեր հաղթանակը։ Միանշանակ հաղթանակը նվիրում եմ մեր զոհված եղբայրներին, ով նրանց կյանքը չխնայեցին մեր սահմանները պահելու համար, մեր պետությունը պահելու համար։ Միանշանակ նրանց եմ նվիրում, նրանց վաղ հիշատակին։ Հաջորդ Չէ, չէ, իմս ոչ օլիմպիական քաշ է, բայց օլիմպիադայից հետո կաշխատեմ քաշը սպարսացնեմ օլիմպիական քաշ, որպեսզի մյուս օլիմպիական խաղերին ծգտեմ ապահովեմ Հաղթանակները միշտ նվիրում է Յուրի Կարտանյանի հիշատակին։ Դե հա, բայց այս հաղթանակը մի ուրիշ նշանակություն ուներ իմ համար։ Երևի կարիք չկա մեկնաբանելու ինչի համար եմ այս հաղթանակը նվիրում։ Հաստատ ճիշտ որոշում է, էլի, այդպես է ճիշտ։ Այդ մտքով էի գնաց մրցահարթակ, մրցելու, որովհետև հաղթեի։ Դե օրից մի օր կստացվի, էլի, ամեն մրցումներին, ամեն մի նոր հարթակին, նոր կիլոգրամներ, անձնական արդյունքները գերազանցվում են անընդհատ։ Ես մրցումներին իմ անձնական արդյունքի 4 կիլոգրամ նորից բարելավեցի, քիչ-քիչ մոտենում ենք, կրճատում ենք տարբերությունը եւ որից մի օր կգա այն պահը, որ կհասնենք եւ կանցնենք։ Մեկ տարուց ավել ոչ մի միջազգային հարթակում չէինք եղել, մի տեսակ հետ էինք վարժվել, նորից զգացինք այն ամենը, ինչ որ զգացել էինք տարի, երկու տարի առաջ, նույն Թայլանդի աշխարհի առաջնության ժամանակ, նույն մի քանի տարի առաջ էլի Եվրոպայի առաջնության ժամանակ շատ հետաքրքիր սուր զգացողություններ են, պայքարը անբացատրելի զգացողություններ են։ Ասեմ ձեզ, ունենք մեկ ոսկե մեդալ, մեկ գարզատե մեդալ, երկու բրոնզե մեդալ, ընդհանուր հաշվարկով, նաև բոլորը 5 մեդալակիրներ են, նաև Ռաֆայել Հարությունյանը մեդալ նվաճեց մեկ վարժությունից, ցավոք սերդին տանուր հաշվարկին մի կիլոգրամ հերիք չարեց, որ տանուր հաշվարկում գրավեր երրորդ տեղը։ Այսինքն հիմք յումրեցիները առանց մեդալ հետ չեն մեդալ։ Չէ, բոլորը մեդալով են։